սա ծաղարուչինն էլ, սա լուրջ պրեզենտացիա է հեղինակի մասին, օքեյ, լուրջ պրեզենտացիա սատիրայի մասին, իմ համար էլ ֆորմատը մի քիչ նոր էր, ընթացքում պետք է փորձեմ ընտելանալ տեղավորվել 20 վայրկյանի մեջ, նախ ասեմ, որ մեծ հեղինակ է իմ համար խոսել IT-ի մասին, թերապես ներգրավված ներ ինչ-որ մի բանի մեջ, որը կապված է IT-ի հետ, որտեվ կա IT-ն ու կա դրա ընդհակառակը, ես միշտ ընդհակառակի մեջ էի, իսկ ասենք թեման, ինչու է սատիրան ազդվում IT կողմից, որտեվ IT-ն ազդում է ամեն ինչի վրա, արդեն չի մնում բնակավար, որ վրա IT-ն չի ազդում, կա տելեմեդիցինա, կա ինտերնետով e-governance եւ այլ, հիմա գոյություն նաև հումորի համար տարբեր լծակներ օգտագործելու IT-ն, ինչպես ենք, ինչ օգուտա դա մեզ տալիս, դա ես դեռ FAQ եմ մի փոքր կազմել հաճախ տրվող հարցեր, որոնք ես ինքսինս գտայի, ինչ կապ ունի հումորը IT-ի հետ։ Ինչպես է, ինչ օգուտ է դա տալիս, դա տալիս է մեզ ընտրության օգուտ։ Մենք այլևս պարտադրված չենք դիտել այդ 20 սահմանված ալիքներով ինչ որ հումորային հաղորդումներ կամ այն սատիրան, որը հաստատված է պետ բյուջեով, հա, օրինակ, կամ ինչ որ այլ չափորոշիչներով։ Մենք կարող ենք ընտրել այն, ինչ որ մեզ դուր գալի։ Գուցե մեզ դուր գալի սեֆ հումոր, մենք անթադ ուզում ենք լսել կատակներ մահվան մասին, ինչի սկզբից մոդել, ու փնտրում ենք հենց այն, ինչ որ կա մեջը։ Չի կարծում, որ 20 վայրկյանը այդքան արագ անցնում, ընդհանրապես շատ ավելի դանդաղ է դվում։ Մեջը փող կա, այս բառը անգլենում չկա, դրա համար ծաղրացնեմ, դրա համար հայերեն եմ գրել։ Սա ուզում ասել, որ դիտարկում եմ, հա, ու այս են ամենակարևոր հարցերից է, որ անպայման պետք է տար, որովհետև ինքը դրվում ամենտեղ, հա, հայկական հիմնական հարցը։ Սա իմ կարծիքով պետք է դիտարկել ոչ թե ինչ-որ գումար աշխատելու հնարավորություն, այլ սոցիալական ինչ-որ կշիռ, սոցիալական արժեք ստեղծելու հնարավորություն, որը հետո կարելի է կապիտալիզացնել կոսովորական, հա, մասնագիտական բնագավառում, լինի դա հետո TV-ում, թե PR ծառայությունների տեսքով, բայց սա ինտերնետով հումոր կամ ինտերնետով ցանկացած այլ հնարավորություն, որ դառնում ենք ինտերնետ, այդտեղ դու ուղղակի ստեղծում ես քո կշիռը, քո հնարավորությունները, եւ դրա մեծանալու սահմանափակումներ չկան, դա կարող է աճել այնքան, ինչքան աճում է Հայաստանում լայնաշերտը, բրոդբանդը, հիմա եթե չեմ շփոթում 150,000 մոտ բաժանորդ կա Հայաստանում լայնաշերտ ինտերնետի, ինչքան դա աճի, այդքան կաճի Հայաստանի մասին խոսք է, իսկ հնարավորապես գլոբալ աշխարհում, եթե թիրախը դնում եք գլոբալ աշխարհը, դա կարող է լինել անվերջ։ Ձեզանից ստեղ պետք կարծնեի, ով ունի ինտերնետում ինչ-որ մի բան, բայց չեմ հարցնի, չնայած ժամանակ կա, ով ունի ինտերնետում ինչ-որ մի բան, սայթ կամ բլոգ կամ ինչ-որ մի բան, օքեյ, շատ լավ, ու ստեղ հավաքել եմ նաև իմ այն կողմերը, այն ասպեկտները IT-ացման, որոնք ինձ դուր են գալիս ամենաշատը, սատիրայի առումով։ Հա, կան հարցեր, չէ՞ հիմա, վերջում, օքեյ։ Հա, ընթացքում զուգահեռ բան եմ ուզում պատմել, կարևոր, հա, տաբուներ չկան, ամենակարևորը, օնլայն կարելի անել այն կատակները, որոնք երբեք չի կարելի անել ուրիշ տեղեր, չկա ցենզուրա, չկա քաղաքական ինչ-որ ճնշումներ, համատաբար, հա, կարելի ասել չկա, անհամատելի է ցանկացած այլ ավանդական բաների հետ, չկա նոր լիջենսա սիմվոլիկ է, այսինքն ձեզ չեն դատում կրոնով, ռասայով եւ այլ պատկանելություններով, միայն բովանդակությամբ։ Okay. Դու չի ասում, դու շատ բայց եթե ու չգիտեմ, դրա հետ կարելի ես կվիճեի, կվիճայի, որտեվ, հա, բայց չենք ասել, չկան կանոններ, մոտերապես կանոններ չկան, կանոնները շատ, նրանք են, որոնք դու ես սահմանում քո համար, այն ինչ որ քո կարծիքով ճիշտ է կամ սխալ, այն ինչ որ քո բարոյականությունը թույլ է տալիս գրել, դու գրում ես ինչ որ չէ, այսինքն ամեն ինչ կախված է քեզանից, ուստի մի զուգահեռ բան ես ասում, հա, դեդլայներ չկան, զուգահեռ բան ես ասում, պատմի առավելությունները IT սատիր, IT բնագավառում հումորի, online հումորի, այնը, որ անձնական օրինակ եմ ուզում բերեմ, ես միշտ սիրել եմ կատականել, հա, շատ փոքր ժամանակից, ինձ ինչ-որ պահանջ կար իմ մեջ, ասես ձգում էի, չէի կարա, եթե ինչ-որ օրվա ընթացքում մի 4-5 հոգի ինչ-որ մի բանի վրա չծաղային, ուժեղ ադրենալինի պակաս էի զգում, ու բայց այդ ժամանակ, օրինակ, իմ կատակների վրա ծիծաղում էին 10-ից 2-ը,
հա, ու մնացած 8-ը, կարծում եմ ես հոգեպես անառողջ մարդ եմ։ Ու տենց կշարունակվեր, որովհետև շատերի չէին հասկանում, դա ոչ ավանդական հումոր գուցե, իսկ IT շնորհիվ հիմա Facebook-ի շնորհիվ մասնավորապես ավելի շատ ինչ որ նման մտածող մարդկանց կարողացանք ձեռք բերել, եւ օրվա մեծ հաճույքի օրինակ պատճառում փոքրիկ լայքերը եւ այլ, այսինքն այդ կոմունիկացիան IT-ի շատ մեծ խթան է, այլապես օրինակ իմ տատիկը պնդում էր, որ ինձ անպայման ցույց տալ, հա, այդ էլ պլյուսներից է, ուրեմն online հումորի, իմ տատիկը պնդում էր, որ ինձ անպայման հոգեբոժի ցույց տան, եւ գուցե ամեն ճատողությամբ գնար, եթե online չփարձվեր, որ չէ, մարդիկ կան, որ իրոք ծիծաղում են այդ կատակների վրա, որ առայժմ կարիք չկա բուժելու, ու ամենա չէ, ուղղակի կարևոր բաներից է, որ online կարելի է ուղղի սա կապված սահմանափակումների բացակայության հետ online կարելի է կատակներ անել ցանկացած թեմայով, դանիացների աչքը լույս, հա, այս առումով հիմնականում սա է, ոնց որ ուզում ասեի, ինձ թվում է շատ ավելի երկար է այդ 6 րոպեն, հա, ու ես էլ այդ IT շնորհիվ ես ունեմ ինչ-որ բլոգ ու փորձում, ու դա մեծ հնարավորություն է տվել, այսինքն ես չուզանալով IT-ացա, online-ացա, ինչ հնարավորություն տվեց ուղղակի ոչ թե IT-ի մեջ խորանալ, այլ գտնել մարդկանց, ովքեր շատ նման մտածում ու հետ կարելի է հետաքրքիր շփվել։ Սա լուրջ միջոցառում է, ես հենց կգիտ զգուշացել եմ, որ ձեր սայթը որն է, որն է գտնվում։ Մեր սայթը կոչվում է armcomedy.com. Չնայած մենք չենք կարողացել արտակի նման տարբեր բաներ դնել, armcomedy.k-ով, c-ով եւ այլ, բայց մեզ օգնում է Google-ը, որը ինչ էլ սխմեք դրա նման, բերում եմ մեր մոտ, նույնիսկ Hillary Clinton, եթե սխմեք, կբերի մեր սայթ։ Սերգեյ ջան, դու մի րոպե ունես, մարդիկ հայտնաբերեցին, որ դու այնտեղ ես պաստորեն։ Ես փորձեցի այդ տեսական մասնագիտական Քրիստոսի մասին կատակներ կարող եք անել։ Մեծ աչիքով։ Հա, հա, իհարկե կարող ենք։ Մենք սկզբում կա, գիտես, չէ՞, ասենք մարդու իրավունքները պաշտպանել միայն Ադրբեջանում։ Հա, չէ, չէ։ Օրինակ ես ունեմ հարցազրույց, հա, հարցազրույց կաթողիկոսի հետ, ու ինձ թվում է այդ հարցազրույցը պատասխանում է բոլոր այդ հարցերին։ Իսպանալիք ներկա։ Գիտեք, հետաքրքիր հարց է, որտեվ նախ ուզում ես ինչ ուզես կատականես, մյուս կողմից ուզում ես միանգամից չմահանալ, չէ՞, փոքրիկ դիլեմման կա, դրա համար ասացի, որ սահմանափակումները շատ ավելի լայն են, շատ ավելի լղոզված են, բայց մենք որպես սկզբունք որոշել ենք վիրավորանք չունենալ, ուղղակի ցանկացած նույնիսկ եթե ինչ որ քաղաքական գործի, չգիտեմ, ցեղն եք մտցնում, դա անում ենք այնպես դիլիկատ, որ ինքն էլ հաջողի ստանա դրանից։